Երևանի համար 35 հիմնական դպրոցում դասը սովորականներից չէ։ Հնամարթաբան Հասմիկ Սիմոնյանի հետ 9-րդ դասարանցիները բացահայտում են մարթաբանների բարդում եւ նույն ժամանակ հետաքրքիր աշխատանքը։ Նայեք, այստեղ հարթա, այստեղ հարթահայտված է։ Ու ականհայտորեն տղամարդը ոքին է։ Աշակերտները սովորում են ինչպես տարբերել ոսկորները տղամարդու են թե կնոջ, կրահել մահացածի տարիքը, արդյոք ծանր հիվանդություն ունեցել է, նաև թաղման ծեսերին են ծանոթանում, դամբարանադաշտերի կառուցվածքին ու տեղեկացվում, թե ինչպես պետք է աշխատել հնագիտական նյութի հետ։ Այդ գրողն է կոչվում Պրոմտեխնիկ, սրբազան շրջանի կենտրոնում անում են թաղում։ Պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի աշխատակիցներն այս նախաձեռնությունը դեռ 2020-ին Մխիթար Սեբաստացի դպրոցից են սկսել ու հասցրել 4 դպրոց այցելել, ինտերակտիվ դասեր անցկացնել։ Կովիդը սկսած գործը կիսատ թողեց։ Հնամարթաբան Հասմիկ Սիմոնյանը հնագետ ու վերականգնող գործընկերների հետ նախաձեռնությունն այստարի վեր սկսել են։ Նախաձեռնությունը ուղղակի ընկերների միջոցով է եղել ու երևի թե ենթուզիազմի հաշվին։ Ինչի, որովհետև մենք ինքներս մեր ոլորտում ունենք մասնագետների պակաս։ Ու մենք հասկանում ենք, երբ որ մենք հասել ենք մի էտապի, որ կարող ենք մեր գիտելիքը փոխանցել, փորձում ենք նոր մարդիկ ներգրավել ոլորտ։ Նպատակը մասնագիտական կողմնորոշմանը նպաստել, որովհետև երեխաները դպրոցական ծրագրի շրջանակում իհարկե ծանոթանում են պատմությանը, բայց կան նեղ մասնագիտական ոլորտներ, ինչպիսին է վերականգնումը, հնամարթաբանությունը, որոնք պետք է երեխաները ծանոթանան հենց դպրոցական ծառայությունից, որ հետագայում կարողանան կողմնորոշվել նաև որպես մասնագիտություն։ Աշակերտները լսելուց ու տեսնելուց զատ հնարավորություն կունենան նաև լաբորատորիա, նույնիսկ հնագետների հետ պեղավայրեր այցելել։ Նախորդ դասախոսություններից հետո շատերն են ցանկություն հայտնել ու արշավախմբերին միացել։ Ծրագիրը ուզում ենք երկու ստեկանել։ Մի կողմից մենք ենք այցելում իրենց, մյուս կողմից իրենք են այցելում ու տեղում տեսնում են, թե մասնագետը ինչով է զբաղված։ Այսինքն այն ամեն ինչը, ինչը որ տեսնում են վերջնական արդյունքում, ինչ փուլերի միջոցով ենք մենք այդ ամեն ինչը ստացել։ Ծրագրում այս տարի նախատեսել են Երևանի 10 ու մարզային 5 դպրոց ընդգրկել։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։